Ազգային ժողովի պատգամավոր Խաչատուր Սուքիասյանը վայր է դրել պատգամավորական մանդատը, պատճառաբանելով իր եւ գործընկերների նկատմամբ խորհրդարանի դիրքորոշումը։ Այս խորհրդարանում ես այլևս անելիք չունեմ եւ չեմ պատկերացնում ինձ պատգամավորի կարգավիճակում, ասված է հայտարարության մեջ։ Ազգային ժողովի պատգամավոր, Ժառանգություն կուսակցության հիմնադիր Րաֆֆի Հովհաննիսյանը վայր է դրել իր պատգամավորական մանդատը։ Կուսակցությունում հաստատեցին այդ լուրը, սակայն ասացին, որ պարոն Հովհաննիսյանի քայլի պատճառների մասին կխոսեն միայն ԱԺ պաշտոնական հաղորդագրությունից հետո։ Ըստ թուրքական լրատվամիջոցների որոշ հրապարակումների, Եվրամիությունը, որը շահագրգռված է Հայաստանի եւ Թուրքիայի միջեւ հարաբերությունների կարգավորման գործում, ցանկանում է փոխել Նաբուկո գազատարի ուղին, խողովակաշարն անցկացնելով ոչ թե Վրաստանի, այլ Հայաստանի տարածքով։ Արձագանքելով այդ լուրերին տնտեսագետ Բագրատ Ասատրյանը նշեց. Ցանկալի, բայց իրականությունից շատ-շատ հեռու, այսպես մի գաղափար է։ Ադրբեջանը որևէ դեպքում, որևէ կերպ չի կարող համաձայնվել, մինչև չլուծվի Լեռնային Ղարաբաղի խնդիրը։ Այսօր տեղի ունեցավ մարտի 1-ի խորհրդարանական հանձնաժողովի հերթական նիստը։ Բացի մարտի 1-ին սպանված զինծառայող Տիգրան Աբգարյանի բաճկոնը ուսումնասիրելուց, հանձնաժողովականները որոշեցին մարդ գործուղել Պաշտպանության նախարարություն, օլիգարխների թիկնազորին ռազմական հագուստ բաժանելու հանգամանքները պարզելու համար։ Հանձնաժողովի անդամ Արամ Կարապետյանի անձնական կարծիքով. Ցուցակը գոյություն ունի, ցուցակը մինչև այսօր էլ կա, եւ այդ ցուցակով բոլոր այդ օլիգարխներին հիմա պահում են բռի մեջ։ Գիտեք, ցուցակը ճիշտ ժամանակի մեջտեղ եկավ։ Այն ժամանակ, երբ որ հայ-թուրքական սահմանի բացման հետ կապված փաստաթղթերը մեջտեղ եկան, բոլորի անունները այնտեղ հնչեց, բոլորին ասեցին՝ տղաներ, խելոք մնացեք, թե չէ ցուցակը կտպենք, ապացույցներն էլ կբերենք ու կերևա, թե դուք ինչ եք արել։ Ազգային վիճակագրական ծառայությունը, վկայակոչելով ոստիկանության տվյալները, հայտարարել է, որ Երևանում թափառաշրջիկ անչափահասներ եւ մուրացկաններ չկան։ Այս կադրերը Ամեկ Պլյուս-ը նկարահանել է այսօր Այրարատ կինոթատրոնի մոտ։ Բա քեզ ո՞վ ա ստեղ բերել։ Ինքը քո ի՞նչն ա։ Իմ մաման։ Բա ի՞նչ ա ասել, ասել ա արի գնանք ի՞նչ անենք։ Ասել ա եթե փող աշխատում։ Չես ուզում գնաս դպրոց։ Խի՞։ Ես ուզում եմ իմ մամայի մոտ մնամ։